ինչն հարգելի հեռուստադիտողներ 168-ը շարունակում է աշխատանքը եթերում ռևիյոնը մեր աղավարում այսօր հյուրընկալել եմ քաղաքագետ 1 Հայաստան քուսակցյան համահիմնադիր Վլադիմիր Մարտիրոսյանին Շնորհակալ եմ պան Մարտիրոսյան։ մեջբարեն ընդունելու համար։ Պան Մարտիրոսյան եկեք հարցազրույցը սկսենք Երևանից երկրում ընթացող զարգացումների ամփոփмам կամ վերլուծмам 3-3-ովյան երեկ, եւ այսօր ողջօրվա ընթացքում էլ շարունակվում է։ Մի կողմում ունենք անհետ կորած զինվորների ծնողների բողոքի ակցիա պաշտպանության նախարարության շենքի մոտ։ Մի կողմում ունենք հերթական խայտարակությունը ղերիների վերադարձի մասին լուր, այնэл հերկվեց, երբ ողջացված որ այդը բուն յոթանավակայանում ինքնաթիրի չավ առանց ղերիների երբ espespes շատ ընդհանուր ամփոփում եք եւ համեմատություններ եք տանում սա ինչ-որ քառավարման մոդելի եւ ворակի մասին է խոսում եւ արդյոք այս խայտարակությունները այսինքն պաշտպանության նախարարության դարպասների շրջապակում ղերիների մասով նմանապա տեղեկատվություն ինչ որ պաթահականությունն են թե սրանք տեղավորվում են իշխանության ը պարտադրված օրակարքի մեջ։ Շնորհակալ եմ հրավերի համար։ Գիտեք, մեկնաբանություն տալ տոտալ անորմալությունը, որը որ կատարվում է երկրի քաղաքական համակարգում, շատ դժվար է։ Արավել ևս բնութագրում տալ դա պլանավորված երևույթ է, որը որ, -որ ու ունի հերահար նպատակներ, թե օգակի ինչպես դուք նշեցիք, կառավարման տոտալ բացակայության նշույլ։ Ես ավելի հակված եմ նրան, որ նրանք, ովքեր կառավարում են Նիկոլ Փաշինյանին, օգտագործում ոկ, ոկ, են նրան մաքսիմալ կերպով, օգտագործում են նրան որպես մի դերակատար, ում միջոցով նրանք ունեն շատ հեռահար geopolitical ռեգիոնալ ազդեցությունները մեծացնելու հնարավորություններ։ Խորը կասկածներ ունեմ, որ իր դերակատարությունը եւ իր օգտագործման դարների կողմից օգտագործման ռեժիմը Փաշինյանը լավ է հասկանում, կարծում եմ, առհասարակ չի հասկանում թե ինչ է կատարվում, եւ սա բերում է նրան, որ մեր հանրությունը ամեն օրիաժիմով ոչ թե տեսնում է իր ուղղությունները, որոնք որուղակի դատապարտման են, յենթակա իր կողմից որպես հանրություն, այլ ուղղակի տեսնում է գործողություններ, որոնք որ կաթիլար-կաթիլ սփանում են այլևս շատ քիչ կենսունակություն ունեցող պետությունը այս ձες կարող են իմ գնահատականները շատ cost թվալ, բայց հավատացեք, որ իր ուղղությունները շատ ավելի վատ վիճակում են։ Եվ սպառնալիքները շատ ավելի մեծ են, քան յուրաքանչյուր յուրաքանչյուր ամիս առաջ էր։ Նրանք շատ ավելի խորանում են, մարտահրավերները այլևս մտնում են շատ-շատ կարևոր փուլ, և որքանով մեր երկիրը ի դեմս հասարակության առողջ մասի, այդ հասարակության առողջ մասը քաղաքական կերպով ներկայացնող քաղաքական ուժերի, կկարողանա դիմակայել դրան, դայելevs դարձել է օրհասական, օրհասական խնդիր մեր պետության առհասարակ գոյցը։ Հավելեմ մեկ բան, դուք նշեցիք, ընդհանրապես երեք երկույան տեղի ունեցած մի էպիզոդի մասին, որը շարունակվում է նաև այսօր։ Որը շարունակվում է նաև այսօր, դա գործելաոչ է, որը որ ունի իշխանությունը, եւ այդ գործելաոչի մեջ տա ամբողջապես թափանցիկ կերպով երևում է նրա vorakը կամ առ հասարակ որևէ vorak որև որ ունելու ունենալու հանգամանքը հավատացեք որևէ խոսնակ աշտոնած առանձի որևէ խոսնակ առանց յուրաքանչյուր իրեն կողմից արտաբերվող տառը համադայնեցնելու ու, որևէ իրավունք չունի որև որևէ հայտարարություն անելու որև թողեք մանուկ ղևորքյանին 1.com այդ հայտարարությունը եւ այդ հավաստումը արել է անձամբ Նիկոլ Փաշինյանը։ Փոสนակից բացի այսօր ազգային ժողովում պաշտպանության վարտանգության հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ Անդրանիկ Քոչարյանը զայրանում էր իրեն հարց տվող լրագրողների վրա եւ ասում էր՝ դուք չտեսաք, որ Գերիների հարց անմիջապես տեղի ունեցավ Փաշինյան-Պուտին հանդիպումից հետո Սակայլ էր, որտեղ հստակ ելevած, որ Ռուսաստան իր մասնակցությունը փորձել է ներդնել խնդրի լուծմանը եւ Մուրադովը գնացել էր, որտիսին Գերիներին ուղեկցել Հայաստան։ Բայց նույն Մուրադովը, պարոն մարտիրոսյան այսօր ասում է որ կերպ պրովոկացիա է այո քյուրիմացիանի մեջ են գցում պաշտոնյաները բնակչությանը սա ինչի մասին է վկայում լրագրողերին հոսանքազրկելու սիրահարը ով որ parlamentakan կառավարման համակարգում զբաղեցնում է պաշտոնության եւ անվտանգության հանձնաժողովի նախագահի պաշտոնը միինչեւ լրագրողերի հետ ված վարժապետի տոնայնությամբ խոսելուց առաջ Պետք է անպայմանորեն նաև այս հանրությանը ներկայացնի հաշվետվություն, թե ինքը ինչպիսի գործունեություն է ծավալել առհասարակ ողջ ապատերազմի ընդհացքում, իր ունեցած աշխտոնի հորիզոնականում, իր ունեցած աշխտոնի լիազորությունների շրջանակներում, այլ երկրների, իր գործընկերների հետ շփումների, ապատերազմի կանխարգելման եւ ապատերազմի վերազդեցություն ունենալու առումով, որովհետեւ մենք գիտնում ենք parlamentական երկրում մոդելում, ըստ էս կոչված, եւ յուրաքանչյուր հանձնաժողովի նախագահ պարլամենտական երկրի այնը լանվտանգության եւ պաշտպանության պետք է որ ժոպե եւ որ ճունենար լծված լինելով պարլամենտական դիվանագիտական աշխատանքով իր գոլեկ գոլեգաների հետ։ Դե արդյունքները Ա, տեսել ենք պան Մարտիրոսը։ Այս հայտարարությունը ես որեւե մեկնաբանման խնդիր չունեմ, թող պարլամենտական երկրի Պաշտպանության եւ արտգաղթական հանձնաժողովի նախագահը հայտարարություն անելուց իր հայտարարությունը անելուց հետո թող ուշադրությամբ լսի, թե ինչ պատասխան է անձամբ իրեն, ճակերտներում անձամբ իրեն տալիս, հայ Արցախի անվտանգությունը ապահովող փաստացի։ Այո։ Գեներալ Մուրադը։ Բանմարտիրոսյան Մուրադովը Արցախում ծառայություն իրականացնող ռուս զինվորական է, որը ցեյցեյցան ասում է որ մեր պաշտոնյաները կեղծ տեղեկատվություն են տարածում։ Կարող են ենթադրել որ արդեն իսկ մեր պաշտոնյաների գործողությունների եւ ռուսական կողմի միջև կան տարաձայնություններ։ Ոչ մի այն կեղծ տեղեկատվություն է տարածում, այլ պրովոկացիա է անում, ուշադրություն դարձրեք այդ բառակալ։ Այո։ Իմիջալոց զինվորականները ոչ միಷ್ಟե որ օկտոբեր <pi> այո որովհետեւ այդպիսի բնութագրումը խոսում է այդպիսի գործողության հստակության մասին որովհետեւ եթե հստակությունը չլիներ այդպիսի vorakum կարծում եմ որ չեր լինի Yerevan հիմա մենք ինչի հետ գործ ունենք մենք գործ ունենք հետեւյալի հետ ինքնամեկուսը երկար ինքնամեկուսացման մեջ գտնվող դժվարության բարտավեր եմ այդ բառը բայց varchar petը գնում է ռուսաստանի դաշնության նախագահ պուտինի հետ հանդիպման իր նոթատետրի մեջ կարծես թե սղագրված այն բոլոր դրույթները, որոնք որ շատ դժվարությամբ էր Երևի հնարավոր հիշել, հազիվ արտաբերում է։ Ինչ զրույց եւ ինչ խոստակցություն եւ ինչպիսի վերաբերմունք է ստանում այդ ամենից հետո, մենք տեսնում ենք այսօր։ Եվ կարծես թե նա իր Ներացական խոսքի մեջ մի քանի անգամ նշեց գերիների խնդիրը, փոխանակ ման խնդիրը, կարծես թե չելենջ անելով որ այն ու ամենայնիվ դա երակողում համաձայն համաձայնագրի կողմ է, որտեղ որը որտեղ որ նաև շեշտեց, որ Պուտինի դերակատարությունը այդ այդտեղ շատ մեծ է եղել եւ նաև նրա վրա ողջակի բեր դրեց այդ խնդիրը լուծելու։ Պուտինը այս կեր պատասխանում է բաշնյանին։ Երկու ժամ հետո։ Երկու օր հետո մենք տեսանք, որ այդտիսի խնդիրը ուղղակիորեն այսօր վերածվեց փիասկոյի։ Ասեմ ձեզ ավելին։ Որքան էլ որ այս խնդիրը մեզ համար ծանր թվա, այնուամենայնիվ այս խնդիրը գերիների դարձել է ամբողջությամբ քաղաքական շահարկման։ Ոչ միայն ներքին լսարանի համար, այլ նաև ռեգիոնալ խաղացողների որոշումների ընդունման համատեքստում, հա՞։ Ադրբեջանը այս խաղակարտը օգտագործելու է 100%-ով իր քննիվների խորացման համար։ Գուցե զիջումներ նորից։ Փաշյանը ևս, եւս ուզում է այս քննքը օգտագործել 100%-ով՝ իջ նախընտրական, այսպես ասած, պլանավորումների մեջ, ի ռեյտինգավորման մեջ եւ այլնի եւ այլնի մեջ, եւ այս քննքի լուսումը իր սեփական ռեյտինգավորման առումով անմիջականորեն դնում է ռուսաստանի վրա։ Ինչ արեց Որի բավարարումը կբերի իրեն ռեյտինգ, որի չբավարարումը կբերի Ռուսաստանի դերակատարության եւ ռեյտինգավորման նվազման եւ այդ նվազումը ներքին լսարանի համար եւ հերհար իր սպոնսորների համար, այսպես ասած, այլ կարքավիճակի եւ իրավիճակի։ Եթե մենք մի քիչ շատ Եթե խորքն ենք գնում, խորությամբ նայենք អពա រុស្ស៊ីស្តានը եթե սա იროգություն է տերունեց, էտ იროգություն է, է եղել, ինչի առումով ես որոշակի վերապահումներ ունեմ, կարող ենք ասել որ ուղակի ռեյտինգավորման եւ իրセփական շահի, քաղաքական շահի տեսանկյունից, այս խնդիրը, գերիների խնդիրը, շահարկելու հնարավորությունից ռուսաստանը Փաշինյանին զրկեց։ Ա, զրկեց պաշտպանության նախարարության։ Եվ այստեղից մենք կարող ենք նաև հետևություններ անել, թե առաջիկա ամդրությունների բարգավաճում։ Էլ ինչի՞ է, է զրկելու։ Ինչ նպատակադրություն է ունենալու անկախ նրանից, թե որքանով իրեն կընդունեն, եւ գնային թշբարգալկայից նա ինչ է կարդում։ Բայց իրական ռեալ քաղաքականի առումով Քայլը, որը որ, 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 որպես վերաբերմունք մենք տեսանք Փաշինյանի նկատմամբ, սա է։ Պուտինի ուղի դիռքորոշումը արտահայտեց Մուրադով։ Իվեր չու կարող էր չի ասել, քննարկում չի եղել եւ այլ եւ այլ բան։ Զերուականությունը շատ տեղ։ Մեկ այլ հարց էլ։ Տեսեք, Գերիների հարցով բանակցում է Նիկոլ Փաշինյանը, գերիների հարցով Պուտինի հետ խոսում է Նիկոլ Փաշինյանը, բայց ստացվում է այնպես, որ անհետ կորածների ծնողները օրինակ Պաշտպանության նախարարության շենքի առաջ են։ Ինչու նրանք չեն պահանջում նույնը Նիկոլ Փաշինյանից ինչու այդ process-ը տեղի չի ունենում կառավարության շենքի դիմաց։ Ես որևէ բaragայում այդ մարդկանց, ովքեր ում վիշտը ուղակի ըհը առավել եւս երբ որ նրանք գտնվում են եւ վշտի, եւ վշտի փառատմաս սպասման մեջ, որևէ բaragայում չեմ ունենա megenabaler նրանց քայլերը որն է ճիշտ, որն է սխալ։ Դա կլինի իմ կողմից քաղաքական օգնություն, ես այդպիսի բան չեմ անի իրենք են որոշում, եւ թող իրենք որոշեն, եւ եթե ականջալյուր կլինեն իրենց խորհուրդներին, մարդկանց ովքեր որ իրենց խորհուրդ են տալիս, իրենց հասցեա, հասցեները, պրոթեստի կամ պահանջի որտեղ անել, թող իրենք որոշեն։ Այնուամենայնիվ թող հիշեն մեկ բան։ Ամ ինչպես որ բազմաթիվ անգամ Փաշնյանը ընդունել է նրանց հանդիպումների եւ իբր թե ը տեսանելիություն է ստեղծել, որ ես ամեն օր я ռեժիմով գտնվում եմ Պուտինի հետ կապի մեջ, նրանց եւս ցույց տալով, թե այդ քտրի լուսման օջախը որտեղ է, հա? Ա, նրանք պետք է հասկանան մեկ բան. Փաշինյանը այլևս ոչ քաղաքական, ոչ բարոյական առումով այն ֆիգուրանտը չէ երկրում եւ երկրից դուրս, ով ունակ է այդ քտրով զբաղվել։ Նա ունակ է միայն եւ միայն զբաղվել այդ քտրի Շահարք մապ։ Ոնակ չէ օրինակ նույն Ադրբեջանի հետ երկխոսել այնպես եւ պահանջներ դնել այնպես, որ մեր գերիները վերադառնան։ Նույն Մեղրի, Միջանցկի հետ կապված հարց բարձացնենք։ Ինչի վրա պետք է հինվի, ինչ ուժի, ինչ համառությունների, ինչ քաղաքական գրագիտության, ինչ ռեժիոնալ շահերի վրա խաղալու, վրա պետք է հենվի Փաշինյանը, որpիսինակ կարողանա Ալիևի առաջ պահանջ դնել։ Իսպարակայում պահանջի Չի կարող օրինակ դեպի քարոջար տանող ճանապարհն ասել չեք շահագործում իջև մեր գերիներին չտակ։ Ոչ, որովհետև այդտեսի ասելու, այդպես ասելու ժամանակահատվածն էլ բաց է թողել հենց այն ժամանակ, երբ որ պայման համաձայնագրի մեջ նշված կետը բոլորը բոլորի դիմաց նա չի կարողացել ապահովել։ Եվ այդ որ պահը Որի՞ն է խաղախարտ ունի Փաշինյանը։ Եվ այդ և այդ պահը վաղուց այլևս բաց է թողած Ադրբեջանի ուղակի նրա քթից բռնած կարողանում է անել այն ամենը, ինչ բխում է իր բացառապես իր շահերից։ Այդ դեպքում նրա քթից բռնած կարող է բանը հասնել նրան, որ Հայաստանի հերթական տարածքային զիջումները ապարտա դրվեն, մենք տեսնում ենք թե ինչպես են Եվալիևը, և Էրդողանը խոսում Զանգեզուրի մասին, տեսնում ենք ինչպես են տնտեսվարողներին հրավիրում Զանգեզուր։ Մենք ձեր ստուդիայում այդ հարցը քննարկել ենք ցանից դեռևս 3 ամիս առաջ։ Երբ որ խոսում էինք նրա մասին, որ Ալևըս հախտած կողմը դավաճանական partության մատնած հայկական իշխանությունները Ա, ոչ թե իրավազոր են եւ իրենց և, բանակցային դիրքերը կարող են հավասար լինել այս partված կողմը գտնում է բացառապես թելադերմա ռեժիմի մեջ նրա կողմից ով որ իրեն հաղթել է այսինքն խոսել նրա մասին թե ինչ կարող է իրականում տալ անվտանգային առումով Փաշինյանը Հայաստանին ոչ միայն ոչինչ չի կարող տալ այլ նաեւ նա ճի էլ ուզում որևէ բան տալ որտեղ ունակ չէ հասկացեք այսօրվա իշխանությունը պետական շահը ոչ թե պայքարի դիրքային ամրության կենտրոնամետ դիրքերից է փորձում ողել եւ պաշտպանել mm -hmm. այլ ուղղակի համակերպվելու եւ հնու հլու հնազանդ իրողությունները որպէս այդ պիսին ընդունելու տեսանկյունից uh -huh. որովհետեւ դա այդ պիսի դիրքավորումը քաղաքական ձեռնտու է եւ իրեն եւ իրեն խաղացողներին որոնք որ ռեգիոնալ եւ աշխարհակաղաքական դրամաբանությամբ են մոտենում է ն են իրողություններին իրենց շահերի խորացման առումով, որոնք որ կան այսօր Հայաստանում։ Գալով Փաշինյանին խաղացնողներին եւ նրան պարտադրված օրակարգին։ Մի կողմում ունենք պաշտպանության նախարարության շուրջ տեղի ունեցող մի պատկեր, որը առաջին հայացքից բարոյալ լքում է առհասարակ այդ կառույցը։ Մենք ինչ ենք տեսնում։ Մենք տեսնում ենք պետական պահպանության տակ գտնվող պաշտպանության նախարարության շենք, որտեղ աշխատակիցներ ուղաթիրով են նոր նակ տարհանում եւ այլն mm -hmm. բարոյալըքում այս կառույցի շուրջ մի տեսակ տարօրինակ իրավիճակ գլխավոր շտաբում ազգային անվտանգության ծառայություն որտեղ 4 տնորեն է արդեն փոխվել այ փաշինյանին խաղացնողները եւ նրան պարտադրված օրակարգը արդյոք կարող են վերել նրան որ մեր պետության համար այս կարեւոր անվտանգային կառույցները կազմականդվեն Մտնում է դա նրա օրակարգում կազմակերպել և բարոյալ հեկել անվտանգությունն ապահովող այս կառույցները, որովհետև օրինակ մեզ բանակ պետք չի, մեզ ազգային անվտանգության ծառայություն պետք չի, հետախուզություն հակայտախուզություն պետք չի։ Իսի ինչի՞ մտա, Ձեր բոլոր թվարկած երևույթները, որոնց մասին դուք խոսեցիք, խոսում եմ 1 բանի մասին՝ ամբողջապես կոտրել անվտանգային ֆունկցիոնալություն ունեցող պետական ինստիտուտների կենսունակությունը։ Դա կլինի կadrային ջարդով, դա կլինի պատասխանատու անձանց անհիմն չհիմն այն անհիմն, այլ որևէ կերպ չհիմնավորված անընդհատ փոփոխությունները եւ այլն եւ այլն։ այլ, Հրավիրեք մեկ անվտանգային էքսպերտի ցանկալի օտար երկրացու։ Ասեք նրան, որ երկու տարվա ընթացքում Ձեր նշած պաշտոններում քանի անգամ է փոփոխություններ տեղի ունեցել։ Այո։ Դա դез անպայման կհարցնի արդյոք նախորդ ով որ փոփոխության է ենթարկվել։ Դուք գիտեք թե ինչու համար է փոփոխության ենթարկվել։ Ոչ չգիտենք։ Դուք չգիտեք եւ դուք վերջում կստանաք մեկ պատասխան։ Լսեք, ձեր երկրի ամբողջ անվտանգային համակարգը, այսպես կառավարելու միակ ռեժոնը այն կոտրելն է։ Հետևողականորեն գնում է դրան։ Իհարկե։ Թուրք-ադրբեջանական տանդեմը Հայաստան বেরելու համար։ Ոչ միայն Հայաստան, այլ թուրք-ադրբեջանական տանդեմի դեմ դիմաց որևէ կենսական, մասնագիտական ուժային պոտենցիալ ունեցող ինստիտուտ չտնողնելու համար։ Որով որը որևէ որ, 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 որ որ ռեսուրս դիմակալելու այդ ամենին չի ունենալու։ Սրա պատճույցը մեկ բան է, մեր Ձեր երկրի վարչապետը Խոսում եմ նրա մասին, որ ես ի սկզբանե դրա դեմը չեմ առնելու։ Ես ուզում եմ գնալ խաղաղության, թույլ լինելով ես ուզում եմ խաղություն անել։ Խաղություն անել նրա հետ ով որ քես ուղակիորեն ուզում է հոշոտել, եւ սա քաղաքական մանիպուլյացիա չէ, սա պետք է հասկանալ եւ ընկալել։ Մենք միգուցե մեր հասարակությանը մոտ բարձ թեմաներից կամ բարձ աշխարհակ քաղաքական կոնֆիգուրացիաներից ենք խոսում բայց խնդիրը այնուամենայնիվ գնում է ինչու միայն պաշտպանական ոչ պետական համակարգի։ Մեր ցյուցի դիտի ով է երկրում ցյուցատնտեսական խնդիրներով զբաղվող անձը կամ քաղաքականություն որոշողը։ Չգիտի ոչ։ Մեր թոշակառուն երբ որ նայում է մեր սոցապնախարարի դեմքին, նա իրեն սոցիալապես պաշտպանված գալու գոնե ներքին համոզմունք կարողանում է ձևավորել։ Դուք առողջապահության նախարարին դեմքով ճանաչում եք։ Ոչ։ Առողջապահության նախարարը աշխատում երկրում միմիարտ, ով որ նախկին առողջապահության նախարարի առողջապահության նախարարն է։ Հա։ Դուք էկոնոմիկայի նախարարի միտքը, երբ որ լսում եք, մոտավորապես ապատկերացնու՞մ եք այս երկու Մոտավորապես պատկերացնու՞մ եք այս երկրի էկոնոմիկայի ապագան։ Դա ասում է, համալյա տոնտեսության վիճակը վերականգնվում է։ Ես էս մոդուլացանանում եմ ուժայիններից հետո։ Երբ որ դուք ամենօրյա ռեժիմով կամ այն ամսյա ռեժիմով սպասում եք, թե ազգային անվտանգության ծառայության պետը երբեփ փոխվելու ու մոց եւ չգիտեք ինչի համար, եւ դա այլևս կրում է քրոնիկ բնույթ։ Ձեր երկրում ազգային անվտանգության պետը քրոնիկ փոխվող, աշտոն ունեցող Անձը Պարմ Մարտիրոսյան, այդ դեպքում լավը որն է մոտիվը շարունակել, աշտոնավարել, շարունակել կարճած մնալաթորին, երբ դու պետությանը հասցրել ես տարածքային, մարդկային, ահրելի կորուսներ եւ ոչ միայն կարճած մնալ, այլ նաեւ հայտարարել, թե գնում ես արտահերթ խորթարնական ընտրությունների։ Մենք գիտենք Նիկոլ Փաշինյանը Facebook-յան էջում գրեց եւ լծված է կարոզարշավի ամենաշատ մարզից մարզի այդպես։ Բացառապես ինքնապապ марզից марզը մարզ աիցելու եւ марզում իինչ որ մի գյուղ փոխանակ խոսի այդ գյուղի ֆերմերի կամ գյուղացու հետ իր խնդիրների լուծման հնարավորությունների մասին գյուղում կանգնած հայտարարում է որ պետ Բ, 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 բուհերի շենքերը պետք է վաճառվեն եւ Բ, ակադեմիական քաղաքստերտ են։ Կամպուսներ, <ý Trans> ակադեմիական կամպուսներ ստեղծեն։ Լավ, ես այդ մարդուն ուզում եմ հարցալ այդ ցյուղացիներին, ովքեր որ այդտեղ էին։ Դա հետաքրքրում։ Մեր Դա իրենց գործներ կամ դա իրենց առհասարակ հետաքրքիր էր։ Ինչի մասի։ Գյուղացուն ասելու ինչ ուներ Փաշինյանը։ Նույնիսկ մոնիպոլի մանիպուլացիաների եւ դեմագոգիայի вороշակի բազան է սпарվել։ Երբ PR տեխնոլոգիաներին լավ տիրապետող, այլևս այդտեղ ա Բաղվում խնդիրը՝ գյուղացի գյուղացիների հետ խոսում է մարտը ակադեմիական կամպուսներ ծածնելու մասին։ Ա, Հավանաբար նույն դրամաբանության ակադեմիկոսների հետ էլ կխոսի ինչպես աջացնել վարունք այդ թեմայի մասին։ Գերեթը։ Պան Մարտիրոսյան, դուք հիշեցիք Փետրվարյան մեր հարցազրույցը, դուք այժմանակ երբ դեռ Փաշինյանը Facebook-յան գրառում չերել արել արտահերթ խորհրդարանական ընտրությունն ելու հու, հունիսի 20-ին անցկացնելու մասին, դուք ասացիք, որ չեք կարծում, որ իվերջո Փաշինյանը կգնա արտահերթ խորհրդարանական ընտրությունների հետաքրքիր է հիմա ամիսներ անց դարձյալ Ձեր համոզմանն է, որովհետև այն ժամանակ, երբ դուք ասկացեիք հայտնո որ Փաշինյանը կգնա արտահերթի, այն ժամանակ օրինակ ընտրական օրենսգիրքը քա իշխանությունը չէր փոխել այն ժամանակ Փաշինյանը կարոզարշավ չերան հիմա այդ ամենը տեղի է ունեցել դարcial կասկածում եք Նիկոլ Փաշինյանը եւս չգիտի ինքը գնալու է, է արտահերտությունների թե ոչ համոզված եղեք եղ, եղ, նա չգիտի նրա քաղաքական պլանավորումը կարծես թե դուք կարող եք տեսնել որ այն ամեները միջև ընտրություններ են բայց 1-2 օրվա կտրվածքով է Երկիրը կառավարվում է այն ворակով, որ ворակը, որ մենք այսօր ուղղակիորեն տեսնում ենք, հա, թեկուզ ռազմագերիների առումով, այս վերջին խնդիրը, որը որ ուղղակի պայթյուն էր։ Նիկոլ Փաշինյանը բացի ինքնապահպանման իր ռեժիմը պահելուց ուրիշ որևէ պլանավորում չունի։ Ասեմ ավելին, որքան իր ռեյտինգավորումը, իրական ռեյտինգավորումը իջնի եւ նա բախվի այդ իրական ռեյտինգավորման հետ։ Այդքան նա իրենից հեռու կվանի ընդրացուն կազմակերպելու իր օպերացիան։ Դուք նախկինում համարում եք արտահերթ քորթանական ընտրությունը խայծ։ Ես իևս այդպես համարում եմ։ Հիմա համարում եք խայծ։ Ինչո՞վ է այդ դեպքում պայմանավորում քորթանական անդիմության լուր համաձայնությունը Փաշինյանի մասնակցությամբ ընտրությանը մասնակցելու վերաբերյալ։ Քորթանական անդիմություն ասելով, ենք ողնորակալ են որ շեշտեցիք, որովհետև այնուամենայնիվ տարանջատման խնդիր կա արտաքօրթարանական ուժերի եւ խորթարանական ուժերի ես կխնդրեմ այդ հարցը ուղղել իրենց եւ անընդհատ խորթարանական ընդդիմությունը պահել այնպիսի վերահսկողական ռեժիմի մեջ որտեղ որ նրանք անընդհատ պետք է ֆիքսեն եւ հավաստիացնեն որ նրանք Փաշինյանի հետ պոտենցիալ կոնսոլիդացման չեն գնալու եւ կոալիցիոն կառավարության մաս չեն կազմում։ Լոր համաձայնության խորքում դա տեսնում եք։ Այդ հարցի ես չեմ ուզում ողնականել որովհետեւ այդ որոշումների եթե Լուսավոր Հայաստանը եւ Բարգավաճ Հայաստանը ասում են որ իրենք պատրաստ են մասնակցել Փաշինյանի կազմակերպած ֆունկցիաներ Ես դա սկզբունքորեն չեմ ուզում ողնականել թող իրենք memberNameLinkան իրենց քաղաքական լուսումը եւ աշխատեն իրենց ընտրողների հետ։ Նրանք memberNameLinkել են նույն լուսավոր Հայաստանի եւ Բարգավաճ Հայաստանի խմբակցության աջակցողները։ Մեր եթերում ասել են, որ լավ, եթե Վարչապետը Փաշինյանն է, լավ, եթե քաղաքական process-ները հանգուցալուցելու տարբերակ կա, դա արտահերտ ընտրություններն են։ Եթե չգնանք, երկիրը կգնա կորցանման։ Ինչ էք առաջարկում։ Երկիրը տանենք կորցանման, գնանք Խաղաղաքաթիական բախումների եւ իդեպ շեշտում են, ասում են, տեսեք 17-ի ֆորմատը փողոցում իրեն չարթարացրեց։ Ուրեմն յելքը պետք է գտնենք խորթարան ու ոքել խորթարնական ուժ են գնում ենք ընտրության։ Եվ։ Նրանց պատասխանը դա է։ Նրանց պատասխանը ու՞մ է ուղված Փաշինյանին թե իրեն ընտրողներին։ Այդա չեն ասում ու՞մ է ուղված։ Ես կխնդրեմ իրենց հարցնակ։ Պարոն Մարտիրոսյան, ստեղծված իրավիճակում դուք ծածարում եք, որ արտահերտ խորթարնական ընտրությունները կարող են լուծել երկրում առաջացած քաղաքական ճգնաժամը։ Ես դա չեմ ծածարել նախկինում, ես դա չեմ ծածարում հիմա եւ առհասարակ չեմ ել ծածարելու։ Ուղղակի ընտրություն ինստիտուտը դա ա, իշխանություն ձևավորելու եւ հնարավորություններ ստեղծելու միջոցառում է։ mm -hmm. Որտեղ որ հանրությունը ունի իր ասելու խոսքը։ Արտաքակ քարքավիճակում իրականացվող ընտրությունները դաբախումներ են, զալարումներ են եւ իրենց മിഷային չծառայող հանգամանք։ Այնուամենայնիվ պետք է ֆիքսենք մեկ բան։ Այս միջոցառումը ես բազմաթիվ արտաքօրթարանական ընտրություն ուժեր դիտարկում են որպես եւս մեկ միջոցառում, որտեղ որ մենք կունենանք մեր հանրության հետ ավելի շատ Ավելի ծերտ աշխատելու, ավելի շատ նրանց աչքերը բացելու հնարավորություն եւ առիթ, որի միջոցով կկարողանան Հայաստանը ուղղակիորեն զերծ ապալ այն արհավիրքից, որի մեջ մցրել է այս երկիրը Փաշինյան վարչապետը։ Բացառապես այս տեսանկյունից հավատացեք, որ սա իշխանության համար մղվող պայքար այլևս չէ։ Այսպես ասում եմ բոլոր անդիմադիր ուժերը, Բան Մարտինեսը։ Երբ չեն սխալվում։ Խորթարնական անդիմադիրներն են շեշտում, որ սա պայքար չէ իշխանության համար, եւ արտախորթարնական ուժերն են շեշտում, որ սա պայքար չէ իշխանության համար։ Լավ, եթե պայքար չէ իշխանության համար, քաղաքացին, ձեզ լսող քաղաքացին ինչպես հասկանա։ Հիմա դուք ասում եք, պայքար չէ իշխանության համար, դեմ է կարտահերթ խորհթարանական ընտրություն, որ անցկացնի Փաշինյանը։ Այնուամենայնիվ, մադիրներն էլ ասում են, պայքար չէ իշխանության համար, բայց կողմ են որ Փաշինյանը անցկացնի արտահերթ խորհրդարանական ընտրություն։ Հիմա սա ինչ չէ մեր լսող քաղաքացին ոչ թե մեր ասածով պետք է կողմնորոշվի, այլ իր ուղեցույցը լսի, որը որ մենք իրեն բացատրում ենք։ Եվ խոսում ենք այն են վտանգների մասին, որոնք որ արկա են այսօր։ Անկախ նրանից քաղաքական մանևվերների մեջ որ քաղաքական ուժ ինչպիսի մեթոդաբանություն mm -hmm. կգիրառի, այնու ամենայնիվ մեր խնդիրը նրանում է, որ մենք հասկացնենք, թե ի՞նչ խնդիրների առաջ է կանգnats այսօր երկիրը։ Դրան հաճախ է։ Լուսման Տալվերակը, Բարն Մարտիրոսյան, եթե դրությունը ի՞նչ ո՞ն է։ Եթե ընտրությունը ճիշտն է։ Բարոյական, քիչ թե շատ բարոյականության հետ, քաղաքական բարոյականներ քիչ թե շատ առընչություն ունեցող ղեկավարի բացառումը։ Չունի, նա չունի, շարունակում եմ բացթողումը։ Եթե ունի, եթե ճունի, ուրեմն պետք է այնպես անել, որ այդ անկալումը, որ այլևս նա տեղ չունի իր քաղաքականությունը, իր թիմը այլևս տեղ չունի Հայաստանում, տարբեր մեթոդաբանություններով, ոչ ի՞նչ է նույնիսկ ընտրություն պետք է օգտագործվի։ 5 ամիս է ընդիմությունն անում է։ 30 տարի Հայաստանում հնչել է մեկ հարց. ինչպե՞ս անել, որ այն իշխանությունը հեռանա։ Այն իշխանությունը հեռացավ։ 3 տարի է հնչում է հարց, թե ինչպե՞ս անել, որ այս իշխանությունը հեռանա։ Դա մշտական հարց է, եւ դրա պատրաստի տեխնոլոգիաները, չկան դակամդրությունն է կամ <strong>պրոտեստի</strong> Ալիքի այնպեսի բարձրացումը, որի բազմա բազմութեան պարագայում մի կարծեք թե Փաշինյանը եւս շատ հագիս որոշում է ընդունելու։ Նրա սխալներ այնքան շատ են, որ batim ինքնապահպանման ռեժիմից եւ սեփական անվտանգության ապահովման ռեժիմից ինչը դուք տեսնում եք ամեն օր, հա, իր այցերի 100 կամ 200 մետր քայլելու պարագայում։ Այլևս կա։ Մեծadrել ընդդիմությունը, որնա քիչ թե շատ ռադիկալ քայլերի դերևս չի գնացել եւ չի գնում դա խոսում են հրա մասին որ այնուամենը այն voriական տարբերություն կա ընդդիմության բարոյական կերպարի քաղաքական բարոյականության եւ պետությունը արհավիրքի մեջ ավելի շատ mm -hmm. չխորացնելու եւ դա քիչ թե շատ սահոնանելու եւ այլ མ་թու միջևում դեմ նրանք պայքարում են եւ որի մեջ քաղաքական բարոյականության պետականության պետական պահպանման պետականության պահպանման անվտանգության պահպանման, որը որ, որ ամբողջությամբ է գալիս է հասնում է եւ սահմանափակվում է վարչապետի ֆիգուրով, ուղղակիորեն չկա դրա անկալումը։ Անդիմությանը մեղադրում են հանրային լայն զանգվածներ չկոսոլիդացնելու համար։ Եվ պարմ Մարտիրոսյան, մենք տեսնում ենք անդիմադիրների հանրահավաքներին զմբրանը դիանտակ 40.000 հավաքված մարտ կար, իսկ հիմա դա էլ չկա։ Ընդդիմությունը դրա համար են մեղադրում։ Ընդդիմությունը շատ ավելի մեղավոր է, քան Փաշինյանը։ Չէ, բայց դա ցավ լույսման տարբերակ չի դրվում սեղանին։ Իսկ խոսած էր, որ լույսման տարբերակները, որոնք որ լինում են, դրանք միշտ աշխատող են, եւ դրա բացառումից հետո եւս մեկը չձևավորվում։ Երբ է ձևավորվելու։ Օրվա կդերվածկով քաղաքական իրադարձություններն ենքան են փոխվում, որ դրանց արձագանքելն է նույնիսկ դժվար, այլ ոչ թե այդ դրանց նկատմամբ որևիցե դեղատոմսի արագ մշակումը Մեկ Հայաստան կուսակցությունի ի՞նչ դեղատոմս է մշակում։ Մեկ Հայաստան կուսակցությունը յուրաքանչյուր յուրաքանչյուր ըստի կազմում է Մեկ Հայաստան կուսակցությունը յուրաքանչյուր արիթ որը որ հնարավորություն կստեցի մեր սեփական երկիրը այս եկվոր տնվորների դրամաբանությամբ կառավարողներից օր առաջ ազատելու յուրական ճուր միջոցառման յուրական ճուր կոմպանիայի մեջ իրեն տեսնում է եւ իր օկտակար գործողության ցուցակից։ Եթե ընտրություն կազմակերպի Փաշինյանը, 1 հայաստան քուսակցությունը ինչ դիռկորոշում է worth գրելու եւ եթեի վերջчай ընտրությունները կայանան դուք ներկայանալու եք միայնակ թե դաշինքով։ Կես կարծում եմ որ առհասարակ խորուրդ կտ կտայի բոլոր այն քաղաքական ուժերին ովքեր որ այս մրցապայքարը դիտարկում են որպես ազատագրում շատ մեծ առհավիրքից մի կողմ դնեն բոլոր իրենց քաղաքականambիցիաների ամբիթյաներ, այդ քաղաքականambիցիաների շարժման ժամանակը երկուս կգա Փաշինյանի գնալուց հետո եւ բացառապես լծվեն այն խնդրին, որ մենք մաքսիմալ արակ մաքսիմալ անվտանգ ապահովենք մեր երկրի կենսունակությունը անվտանգությունը Եթե այդ դրամաբանությամբ գնանք գիտեք արդեն քիչ թե շատ հնարավոր կամ անհնար արտակարգ ընտրությունների։ Մենք տեսնում ենք, մենք տեսնում ենք մեր դաշինքային դրամաբանության մեջ հիմնավորում ինչու։ Բոլոր այն քուսակցուները, ովքեր որ մտածում են, որ այն ու ամենայնիվ պետք է մտնեն այս ընտրապայքարի մեջ բացառապես ընդգծելով իրենց քաղաքական շահը, նրանք իրենց Իրենցից անկախ կամ իրենց լուր համաձայնությամբ չանցնելով 5% շեմը օգնելու են այս իշխանություններին իրենց դիրքերը շատ ավելի ամրացնել հնարավոր իմ կողմից անհավանական գնահատվող ընդրյունությունների ժամանակ ամրապնդելով իշխանության տեղը բոլոր նրանք ովքեր ունեն գերակայության անկալումներ այնուամենայնիվ պետք է դիտարկեն այս մրցակայքարում Իդենտ քաղաքական դիսլոկացիան դաշինքային տրամաբանության մեջ։ Խնդրում եմ այս խոսքերը գնահատել նαιվ որպես քաղաքագետի խոսքեր, այլ ոչ միայն քուսակցության անդամի դիրքորոշում։ Ձեզ համար արդեն ի՞նչ է թե որ ուժերի հետ եք դաշինք կազմելու։ Այդ խորհթակցումները շատ բուրընկերող ընթանում են։ Այդ խորհթակցումներ նաև ընթանում են մեկ հայաստան քուսակցության աջակիցների անդամների նրանց կարծիքները լսելու եւ այդ ամենը հաշվի առնելու տեսանկյունից ինչու որովհետեւ սա կարևոր է բայց այդ խոսակցությունները եւ այդ դիկորոշումները հստակեցնելը այսպես ասած յետնաբեմային որոշակի գործընթացներ են առաջին կարևորությունը դա Նիկոլ Փաշինյանի արտակարգ ընտրություններ անցկացնելու խայծը չխորացնելն է որովհետեւ այդ պարագայում Ա, մենք ոչ միայն հանդես են գալիս Նիկոլ Փաշինյանի դեմ, այլ նաև նրա օրակարքը ձևավորում է մի այնպիսի իրավիճակ, երբ որ բոլորը սկսում են պայքարել ըհը ընտրակ, նախ ընտրական, նախընտրական փուլում, նաև մի միանց այդ։ Սա է նաև իմ կոչը եւ իմ հորդորը, որ այս օրակարքին շատ հագուրց չտալ, որտեղ այդ, այդ այդ պարագայում մենք միայն եւ միայն օգնում ենք Նիկոլ Փաշինյանին։ Մեր մենք մեր միջև նաև մրցակցելով։ Միևնույն ժամանակ շատ կուզենայի շեշտել հետևյալ հանգամանքը։ Ա այն նախընտրական թոհու բոհը, որը որ կարծես թե Փաշինյանը իր ռեսուրսի վերհանման առումով սկսել է երկրում, արդեն իսկ շատ տեղերից գալիս են բազմաթիվ ակնարկներ, թե ուղղակիորեն ինչ է տեղի ունենալու, եթե այդ ընտրությունները տեղի ունենան վարչական ռեսուրսի կիրառման առումով ոչ միայն վարչական ռեսուրսի, այլ նաև մարսպետերի, թաղապետերի, այսպես կոչեցյալ տարբեր տրամաչափի՝ <coughs> գյուղապետերի այլ, այլ. եւ այլն եւ այլն։ Ես սուղակյորեն ուզում եմ զգուշացնել եւ հորդորել այդ մարդկանց մեկ րոպե հասկանալ, թե ում համար ի՞նչ են իրենք անում։ Միևնույն ժամանակ նաև իշխանություններին եմ ուզում ա, զգուշացնել, որ այն անդրամաբանական եւ փնթի գործելաւոչով, որո, որո, որոնց որով որ նրանք կառավարում են երկիրը, շատ ավելի ված vorakov փորձում են կազմակերպել իրենց ընդրական շահի araշխաղացումը ընդրությունների ընդհացքում։ Եվ այդ նույն վարչական ռեսուրս ռեսուրսից ամենօրյա կծերվածքով Գալիս են ինֆորմացիաներ, թե ինչ աստիճանի ճնշումների, պրովոկացիաների այն դիմում այլևս այսօրվանից սկսած իշխանությունները իրենց այսպես կոչված զայնը ապահովելու համար։ Դա ինքը շատ վտանգավոր է, որովհետև այդ վարչական ռեսուրսը, որ, որի վրա ունեն նրանք ունենալ որոշակի կանխատեսում եւ հաշվարկելիություն, Շատ մեծ сюրպրիզ կարող է իրենց ողակյորեն մատուցել ընտրությունների ժամանակ, բացարձակապես նրանք չեն ենթարկվելով։ Սյուրպրիզը չի հաշվարկել իշխանությունը։ Իշխանությունը, այլևս իր PR-ի էֆեկտն էլ չի հաշվարկում, ուր մնաց сюրպրիզը։ Շնորհակալ եմ։ Ես էլ եմ շնորհակալ։ Հարգելի հեռուստադիտողներ, հիշեցնեմ, որ 168-ի եթերում ես զրուցում եմ այս Հայաստան ողակցության համահիմնադիր Վլադիմիր Մարտիրոսյանի հետ ցտեսություն։